Ապրիլի 29-ին Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի առաջին տեղակալ Արման Սարգսյանն ընդունեց Ղազախստանի Հանրապետության ներքին գործերի նախարարի առաջին տեղակալ Մարատ Կոժայևին և ներքին գործերի նախարարության վարչական ոստիկանության կոմիտեի նախագահի տեղակալ Ալիբեկ Կենիսպայևին։ Հանդիպման ընթացքում կողմերը դրական գնահատեցին հայ և ղազախ իրավապահների համագործակցության մակարդակը, դիտարկեցին գործընկերության խորացման հնարավորությունները համատեղ հետաքրքրություն ներկայացնող մի շարք ոլորտներում և երկու ստեք հավանություն տվեցին այդ ուղություններով գործընկերությունն ընդլայնելու առարկայական հերանեկարներին։ Հանդիպման ընթացքում քննարկվեցին Հայաստանի Հանրապետության ոստիկանության և Ղազախստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության փոխգործակցության դաշտում գտնվող այլ հարցեր ևս։